Ողջույն ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները նախ իրավիճակը ռազմաճակատից։ Այսօր վաղ առավոտյան, ավելի վաղ նույնիսկ, քան երբևէ սովորաբար լինում է, Ադրբեջանի զինված ուժերը հարձակում են ձեռնարկել մի քանի ուղղություններով։ Նախ հյուսիսային ուղղությամբ ոչ երկարատև հրետանային պատրաստությունից հետո, հետևակային ուժերով փորձել են գրոհել մի քանի դիրքերի ուղղությամբ, անմիջապես կոտորվել են, կրել են լուրջ կորուստներ, հետ են շպրտվել դաշտում թողնելով զգալի թվով դիակներ։ Ամբողջ օրը մարտերը շարունակվել են նաև հարավային ուղությամբ, Արաքս գետից հյուսիս մի քանի բարձունքների ուղությամբ։ Մեր զինված ուժերը ունեն որոշակի դիրքային առավելություններ, բայց մարտերը շարունակվել են և հստակ որևէ բան այս ուղությամբ նշել այս պահին չեմ կարող։ Կենտրոնական ուղությամբ ընթացել են երկու առանձին պրոցեսներ։ Առաջինը մարտունի ճարտար ուղությամբ ամբողջ օրը փորձել են ռազմաճակատը ճեղքել բավականին ինտենսիվ մարտական գործողություններով, հիմնականում ոչ զրահատեխնիկայի կիրառությամբ, գրոհիչ խմբավորումներ, գրոհիչ խմբեր, հրետանու բավականին խիտ կրակի ներքո։ Մեր զինված ուժերը չեն ընկրկել, այս պահին որևէ դիրքային փոփոխություն այս ուղությամբ չկա, բայց մարտերը համառ են։ Նույն ժամանակ նախկինում նշված, բազմիցս նշված գյուղերի ուղությամբ, ուրեմն Շուշիի մերձակա անտարային գյուղերն են, Կարմիր շուկայից դեպի արևմուտք մի քանի գյուղերի ուղությամբ, դուք տեսաք, որ պաշտպանության բանակը և Արցախից մի քանի անգամ մեկնաբանություններ եղան հստակորեն, որ գիշերը մարտական գործողությունների ընթացքում այս դիվերսիոն, ահաբեկչական, այսպես խառը հրոսակախմբերի դեմ պայքարը ինչ արդյունքներ է տվել, բայց չնայած դա շատ լավ ցուցանիշներ են կապվել այս ուղությամբ, զգալի խմբեր են չեզոկացվել, ռազմաբազա է չեզոկացվել, բայց այս ուղությամբ մարտերը շարունակվում են, որովհետև փոքր խմբավորումները մեկ այս անտառում, մեկ այն անտառում, մեկ այս բնակավայրում, մեկ մյուսում հայտնվում են, կորում են, կորուստներ են կրում, նահանջում են, նորից են փորձում, նորից են գալիս և այլն։ Եվ դուք տեսաք նաև, որ այսօր գերեվարվել էր ԱԱԲԿ-ի, որին մենք ցուցադրեցինք, որը խոստովանեց, թե ովքեր են պատրաստում, ովքեր են միջնորդում, ովքեր են տեղ հասցնում և այլն, և մեր ուրեմն ունեցած հավաստի տվյալների համաձայն այս ուրեմն խմբավորումները, այս ԱԱԲԿ-ական հրոսակախմբերը ըստ էության Ադրբեջանի զինված ուժերի կողմից օգտագործվում են որպես բարիսպունի մաստով թնդանոթի միս, որպես ուրեմն ականադաշտերը հաղթահարելու կենթանի, որպես առաջի շարքի մեր բնակցերը, մեր կրակային ուրեմն պատնեշները հաղթահարելու ուղղակի միջոց, ուրիշ ոչ մի բան։ Եվ սա մենք միշտ նշել ենք, որ այսպիսին է լինելու նրանց ճակատագիրը, և կուզենայինք աշխարհ այս ամենի մասին ավելի ուշադիր լիներ ու տեսներ։ Ընդհանուր առմամբ մարտական գործողությունները այսպիսին են, այս պահին էլ շարունակվում են։ Պատերազմը իհարկե իր սաստկությունը մի փոքր կորցրել է, բայց եթե առանձին տեղերում բախումները լինում են, դրանք լինում են նույն ուրեմն հրետանու, նույն օդուժի և այլ միջոցների կիրառությամբ, հիմնականում քիչ է կիրառվում զրահատեխնիկա, որովհետև մեր հրետանային և հակատանկային միջոցները ըստ էության կարելի ասել շարժվող ամեն մի խոշոր թիրախ անմիջապես ոչնչացնում են։ Հիմնականում սա է իրավիճակը։